Երևանում անվտանգության խորհրդի նիստը եղել, որին մասնակցել է նաև Արցախի նախագահը։ Ըստ Հայաստանի կառավարության հաղորդագրության, քննարկվել է Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը, ինչպես նաև Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության պաշտպանության համար քայլերը։ Մտքեր են փոխանակվել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային գործընթացի ընթացիկ վիճակի մասին։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը Facebook-ում գրել է մեջբերեմ՝ «Տեղի ունեցած քննարկումներից հետո ցանկանում եմ մեկ անգամ եւս արձանագրել, որ այս փուլում Արցախի կարգավիճակի հետ կապված որևէ փաստաթուղթ չի քննարկվում։ Հայաստանի մեր գործընկերներին բառացիորեն փոխանցել են բոլորիս մտահոգությունները, ընդգծելով, որ ոչ մի փաստաթուղթ չի կարող ստորադասել մեր ժողովրդի ազատ եւ ինքնիշխան ապրելու իրավունքն ու ձգտումները։ Հայաստանի իշխանությունները վերահաստատել են, որ առանց Արցախի իշխանությունների հետ քննարկելու եւ մեր ժողովրդի կարծիքը հաշվի առնելու Արցախին առնչվող որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու, հայտնել է Արցախի նախագահ Արայք Հարությունյանը։